Բան Աբրամյան երեք Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական սպառնալից հայտարարությունը տարածեց, անդրադառնալով հայ-ամերիկյան համատեղ զորավարժություններին, Ֆրանսիայի և Եվրամիության կողմից Հայաստանին տրվող սպառազինությանը, հարազմական օգնությանը. Սա Բաքուն դիտարկում է որպես իր դեմ սադրանքի նախապատրաստում ու Հայաստանի նոր պատերազմով է սպառնում։ Ասում է, եթե այս ամենը չկանխվի, ապա մեր զինանոցում առկա ողջ ռեսուրսները օգտագործելու ենք ինքնապաշտպանության համար։ Այս ամենը ինչպես մեկնաբանել հերթական սադրանքից առաջ Ադրբեջանը հող է նախապատրաստում, թե պարզապես որ ինչ-որ հայտարարություն էր հերթական։ Պետք է մի անգամ ես նշեմ, որ Ադրբեջանը այս ամենին զուգահեռ բավական ինտենսիվ զինվում է, հատկապես վերջին շրջանում գրեթե մեկ շաբաթվա հաճախականությամբ, լինում են շաբաթներ մի քանի անգամվա հաճախականությամբ, և հատկապես Իսրայելից անընդհատ մատակարարներ իրականացվում։ Եվ այնպես չէ, որ Ադրբեջանը հենց այնպես պատրաստ նստած սպասում է բանակցային գործընթացի իր հնարավորությունը։ Այսինքն այն, ինչ մեղադրում է Ադրբեջանը Հայաստանին, ինքը մի քանի անգամ շատ է իրականացնում երկրի ներսում, և ըստ էության իր գործողություններով սպառազինությունի մրցավազքի հրարում մեր տարածաշրջանում։ Ինչ վերաբերում է կոնկրետ պաշտպանության նախարարության ոչ միայն երեկվա, այլ վերջին մի քանի օրերի հայտարարություններին, որտեղ և պաշտոնական, և ոչ պաշտոնական մակարդակում ադրբեջանական կողմը բավականին ակտիվ է տեղեկատվական իր քաղաքականության մեջ, և դրանով փորձում է մի քանի խնդիր լուծել։ Առաջինը, փորձում է որոշակիորեն դանդաղեցնել կամ փոքրացնել այն ծավալը սպառազինության, որը Հայաստան տարբեր տեղերից ստանում է։ Իհարկե գլխավոր այս իրավիճակում թիրախը կագրած կարծես այս փուլում վերցված է արևմուտքը, ոչ միայն ոչ թե սպառազինությունների այդքան ներկրումների առումով, այլ առհասարակ քաղաքական աջակցության տեսանկյունից։ Մեր ռեգիոնում բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծված այն տեսանկյունից, որ ըստ էության հիմնական դերակատարները որոշ դեպքերում շատ ավելի բաց են խաղում, քան եղել է դա այլ փուլերով։ Արևմուտքը այս փուլում Հայաստանից ակնկալիք ունի Հայաստանի իշխանություններից ստանալ Ռուսաստանի դիրքերական թուլացում, և այս փուլում պատրաստ է Հայաստանի համար շատ ավելի մեծ քայլերի, քան դա եղել է օրինակ տարբեր փուլերով։ Հիմա դա բնականաբար հասկանում են նաև Ադրբեջանում, փորձում են ցույց տալ, որ իրենք դա հասկացել են, բայց փորձում են նաև այդ գործողություններին գնահատական տալ, դրանով իսկ որոշակիորեն գոնե նվազացնելու Հայաստանի իշխանություններին ուղված այդ աջակցությունը։ Ինչ եմ շեշտում Հայաստանի իշխանությունները, որտեվ այն ինչ որ արևմուտք այսօր փաթեթավորում և ներկայացնում հանրության, դա ոչ թե Հայաստանի դիմադրողականության կամ պաշտպանողականության մեծացմանն է ուղված, այլ դա կոնկրետ սատարում է հայաստանյան իշխանություններին, որը օգտագործելով նույն իշխանությունը նաև երկրի ներսում քաղաքական ռեպրեսիաներ է դիմում, լավ իմանալով, որ այս փուլում արևմուտքը աշկի փակելու այդ ամենի վրա։ Բան Աբրամյան, իսկ դուք հասցրել եք ուսումնասիրել, թե Հայաստան օրինակ ինչ տեսակի վերջին շրջանում, հա, հենց այդ նույն երկրից, ԵՄ-ից կամ Ֆրանսիայից ինչ տեսակի սպառազինություն է ձեռք բերել, որքան հիմնականում դրանք պաշտպանողական բնույթի են, թե հարձակվողական, այս ամենը հասցրել եք դիտարկել։ Հիմնական այստեղ մատակարարների հարցը Ֆրանսիայի հետ է կապված, որը նաև հանրայնացված է, կան միջոցներ, որոնց հետ կապված նույնիսկ թվեր են հրապարակվել, հիմնականում խոսքը հրետանու, ակաութային պաշտպանության, նաև որքան ես հասկանում գիշերային տեսանելիության, նաև սարքերի, նաև դիպուկար տարբեր միջոցների մասին է խոսքը։ Այս պահին ծավալը դժվար է գնահատել, հատկապես որ մատակարարվող ապրանքների կամ այսպես ասած սպառազինության շատ քիչ մասն է, որ այս պահին Հայաստանում է, և որ ընդհանրապես այդ մատակարարումը որպես կանոն շատ կարճ ժամկետում դժվար է իրականացնել, քիչ դեպքերում է եղել, Ռուսաստանի հետ է եղել տարբեր փուլերում, երբ որ շատ անհրաժեշտ է եղել նույնիսկ չարտադրված Ռուսաստանը մեկ այլ տեղից վերցրել, և օրինակ ժամանակին այսպես ասած տեղափոխումը իրականացրել կամ մատակարարումը Հայաստանից։ Հիմա Ադրբեջանը բնականաբար փորձում է բալանսը իր մատակարարների միջոցով մեծացնել, և առավելությունը շատ ավելի ընդգծված սարքել Հայաստանը նաև բանակցային գործընթացի վրա ազդելու համար, և բնականաբար սրան հասնելու համար հնարավոր բոլոր ճակատներով աշխատում է։
Պարոն Աբրամյան, դուք էլ այս հարցին ձեր գրառումներում բազմից ծանրադարձել եք։ Նաեք ստեղծված իրավիճակում ակնհայտ է, որ Հայաստան այն վիճակում չէ, որ թույլ տա հնարավորություն տա երկրի բարձրագույն իշխանություններին, այն էլ համատեղ շուրջ մեկ ամիս արձակուրդի մեջ գտնվել, բայց տեսնում ենք, որ իշխանության ներկայացուցիչները մի կողմից արձանագրում են իրենց հայտարարություններով, որ Ադրբեջանը չի բացառում, որ նոր սադրանքի դիմի, մի կողմից էլ միաժամանակ գրեթե բարձրագույն ղեկավարության բոլոր ներկայացուցիչները երկար ժամանակ, տևական ժամանակ արձակուրդ են մեկնում։ Սա ինչպես ձեզ համար ինչ-որ բացատրություն ունի նրանց այս քայլը։ Հայաստանի այս իշխանության պարագայում տրամաբանական կապերը շատ դժվար է բացատրել, որովհետև այն ինչ որ կարա սովորական իրավիճակում ունեն, իսկ սովորական քաղաքացու համար շատ տեսանելի եւ հստակ լինել, այս իշխանության գործելա ոճը որևէ ձևի տրամաբանություն չի պարունակում։ Միակ բանը, որ կարելի է գտնել ու փորձել նրանով հասկանալ հիմնական տրամաբանությունը նրանց քայլերը, դա այն է, որ ցանկացած քայլի տակ կա սեփական իշխանությունը ամուր պահելու, ամրապնդելու, ուժեղացնելու այդ նրանց մեծ հակվածությունը, այլ դրանով է պայմանավորված, որ հիմնական գումարները, թե նույն այդ արևմտյան աջակցության մի հիմնական մաս գնում է ոստիկանական համակարգին եւ այլն։ Իհարկե այդ ոստիկանական համակարգի այդ գովերքումները, որը նույնիսկ անում են տարբեր արևմտյան երկրների ղեկավարներ, ներկայացնելով նաեւ որպես համատեղ ռեֆորմներ, ըստ էության դրանք եւս Հայաստանի բուն իշխանության, այլ ոչ թե այս ժողովրդին կամ Հայաստանի ուղղված աջակցությունը, որովհետև եթե ոստիկանությունում իրական բարեփոխումներ տեղի ունեցած լիներ, ապա այդ քրեացին իրավիճակը Հայաստանում այդպեսին չէր լինի։ Գրեթե ամենօրյա սպանություններ, հանցագործություններ, դեռ չեմ խոսում, որ բուն ոստիկաններին բռնության ենթարկելու մասին բազմաթիվ տեղեկություններ եւ այլն։ Վերջինը նախորդ շաբաթ էր տեղի ունեցել երկու բաժնի պետերի նկատմամբ եւ այլն։ Այսինքն դրանք ծառայեն այս նպատակին եւ այդ բարեփոխումը չլինի թղթի վրա, եւ դրանք չլինեին սուտ քաղաքական աջակցություն Հայաստանի իշխանություններին, ապա մենք լրիվ այլ իրավիճակ ունենք։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ նույն այդ տարամեցան երկրները, որոնք խոսում են ոստիկանական բարեփոխումների մասին, նրանք աչք են փակում նույն ոստիկանության քաղաքացի նկատմամբ անհամաչափ ուժի կիրառման պայմաններում, չթույլատրված հատուկ միջոցների կիրառման դեպքում, ոչ անհրաժեշտ իրավիճակներում կոշտ միջոցների իրականացման մասով, այնպես որ ներքաղաքականից մինչև արտաքին քաղաքական զարգացումներ միջազգային դերակատարների ներկայությունը եւ ակտիվությունը այստեղ առաջնահերթին պայմանավորված է աշխարհաքաղաքական շահերով, որտեղ Հայաստանը կամ հայաստանցին որևէ ձևով առաջին պլանում չեն, կա կոնկրետ խնդիր, եւ Հայաստան իշխանությունը գիտակցելով այդ իրավիճակը մեզ, մեր հասարակությանը մղում են այդպիսի դժվար եւ բարդ փորձությունները։ Պարոն Աբրամյան, խոսեցիք ոստիկանական գործողությունների մասին, համաչափ ուժի մասին, ընդդիմությունը հայտարարել է, որ հանձնա ժողովը մտադիր խորհրդարանում ստեղծել, որպեսզի ուսումնասիրեն ազգային ժողովի բակում տեղի ունեցած այդ իրադարձությունների ժամանակ քաղաքացիների նկատմամբ կիրառված այդ ուժը։ Ցանկանայի նախ փոքր ասեք, թե ինչ փուլում է գործը արդյոք, քանի որ առանց իշխող ուժի մեծամասնության, իրենց համաձայնության չի կարող այդ հանձնա ժողովը ստեղծվել։ Ինչ փուլում է, նրանց հետ կա որևէ խոսակցություն, համաձայն են թե ոչ։ Ճիշտ ասած, թեմայի իրավական մասին չեմ ուզենում, չէի ցանկանա անդրադառնալ, ինքս դրանով չեմ զբաղվում, եւ ժամկետների մասով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի ցավում էլ այս բանը չեմ կարողանալ։ Այս կարողում ասել, որ ամենայն հավանականությամբ թեման ակտիվ փուլքը բերվի սեպտեմբերին, եւ եթե ես չեմ սխալվում, օրենքի տեսանկյունից, եթե ընդդիմությունը ներկայացնում են, դա ավտոմատ դա ձևավորում է, այլ բանը թե հետագայում իրենց ոնց կբային այդ համաչափությամբ, այդ համաչափությամբ ստեղծված հանձնաժողովը, նրանք իրենց ներկայությունը կապահովեն, չեն ապահովի, դեռ չեմ խոսում այն մասին, թե այն հարցադրումները, որոնք պետք է արվեն, տարբեր մարդիկ պատասխանատուները պետք է հրավիրեն, թե իշխանությունը ինչ խոչընդոտներ արդեն կստեղծի, իհարկե ահագին կանխատեսելի բաներ կա, բայց իրադարձությունից առաջ չենք գնանք այս թեմային, անդրադառնանք սեպտեմբերին, սեպտեմբերից հետո։
Պարոն Աբրամյան, եւ գիտենք, որ Ադրբեջանը Հայաստանի արտգործնախարարն Արտ Միրզոյանին հրավիրել է Բաքու այնտեղ գագաթնաժողովի մասնակցելու։ Այսպես տարբեր տեսակետներ կան, մի կողմ ասում է պետք է գնա, այնտեղ երկխոսություն ունենա, մի կողմն ասում է, որ կարիք չկա Բաքու գնալու։ Դուք որպես ընդդիմադիր պատգամավոր ինչ եք կարծում, պետք է Միրզոյանը գնա Ադրբեջան։ Ցանկացած այցի հիմքում պետք է լինի դրամբանություն, սպասելիքներ, ակնկալիքներ։ Հատկապես եթե խոսքը վերաբերում է Ադրբեջանին, այն երկրին, որը այսօր չի թաքցնում, որ իր նպատակը հային բնաջնջելն է, հային իր հայրենիքից զրկելն է, նականաբար այս պայմաններում առավել ևս բավականին բարդ որոշում է ցանկացած իշխանության համար։ Հիմա եթե հաշվառենք այն հանգամանքը, որ Ադրբեջանը բանակցային գործընթացում և առհասարակ Հայաստանի նկատմամբ ունի բավականին մեծ առավելություն, պայմանավորված Հայաստանի արտաքին քաղաքականության տապալմամբ, պայմանավորված Հայաստանի անվտանգության միջավայրի անհրաժեշտ մակարդակին չլինելու հանգամանքով, պայմանավորված 44-օրյա պատերազմ, դրան հաջորդած նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ այդ ագրեսիայից հետո Ադրբեջանի գերակայության ապահովման այդ մասով, բնական է, որ սա կարող է դառնալ Հայաստանի նկատմամբ մեծ ճնշումների հերթական հարթակ, ճշնամու դաշտում գնալ, լեռնստել, փորձել որևէ բան բանակցել։ Եթե այնտեղ լուրջ բանակցություններ չեն սպասում, թեման զուտ այդ միջազգային խորհրդաժողովի մասնակցությունը, ապա ինչի պետք է թույլ տալ Ադրբեջանին, որպեսզի նա օգտագործի այդ հնարավորությունը, իր ներկայացնի խաղաղարար, կառուցողական կողմ, քայլանող պետություն և այլն։ Այնպես որ եղած պայմաններում բնականաբար որևէ ակնկալիք չունեմ և չեմ կարծում, թե նպատակահարմարություն կա Բաքու մեկնելու։ Շնորհակալ եմ։